Այսօրվա վիդեոյում պատրաստելու ենք 3 հատ DIY աշխատանքներ զարդարելու համար ձեր տունը։ Եթե հետաքրքրեց, դիտեք վիդեոն մինչև վերջ։ Բոլորին, ծերեդեմ ես Անջելան, իսկ եթե դու նոր ես այս ալիքում, ես նգարում եմ DIY վիդյոներ, ծերկի աշխատանքներ և նգարչական հետաքրքիր վիդյոներ։ Պաժանորդակրվիր իմ ալիքին և սեղմիր զանկագը, որպեսի պատչ տովնես իմ հետակա վիդյոները։ Այսօրվա վիդյոյում ուզում եմ ձեզ ներգայացնել մի քանի հատ DIY կաղապարներ, դուպերի, շակարամանների, որոնցով կարող եք զարդարել և կեցկացնել ձեր տունը։ Հուսով եմ կհավանեք, դե ինչ գնացինք։ Պատրաստում ենք այս տիկնիկի դուպը։ Շիշը բաժանում ենք 3 մասերի։ Վերցում ենք ներքևի հատվածը, մեջը կդորմը դնում ենք և եզրերից սոսնցում ենք այսպես։ Կտրում ենք ավելորդ մասերը, վերևի հատվածում էլի նույն կդորից սոսնցում ենք, փոքր տիկնիկ մբերում ենք և հանում ենք ոտերը, դնում ենք շիշի մեջ, այսպես և սոսնցում ենք։ Մուկ կարմիր կտորի վրա ամրացնում ենք այս զարդանախշով կտորը։ Ամրացնում ենք տիկնիկին վրա։ Ներքևի հատվածում էլի ամրացնում ենք այս կտորը, այս փոքր կտորին կեսը ամրացնում ենք այս ներքևի հատվածում, իսկ մյուս կեսն էլ ամրացնում ենք վերևի հատվածում, մազերը հյուսում ենք, գլխարկը ամրացնում ենք գլխին և վերջ։ Պատրաստում ենք այս շակարամանը։ Մի հատ նավագի դեսկով ափսեմը բերում ենք, գավը տապագացնում ենք և թնում ենք այս ափսեին մեջ։ Եզրերը շտկում ենք, պատրաստում ենք Արարատ լերը, սպասում ենք մի օր, որպեսի չորանան, շատ ուժեղ սոսնցով դաբանը ամրացնում ենք մեծ մասի սարին վրեն, և վերջ։
պատրաստում ենք այբ դարով դուպ։ Հաստ տղտի վրա նկարում ենք այբը և գտրում ենք։ Շուրջը ամրացնում ենք էլի այս նույն հաստ տղտից, մինչև որ ստանանք այսպիսի մի բան։ Փոքր տղտեր գտրատում ենք և ամրացնում ենք այբին մեջը և դուրսը։ Կապարիչին քույնը ընդրում ենք ըստ ցանկության։ Ես ընդրել եմ այս սև բայլուն տուխտը։ Կապարիչը ամրացնում ենք այսպես։ Եվս ցանկության վրա դնում ենք այս փոքր զարդարանքը։ Հուսով եմ հավանեցիք այսօրվա աշխատանքները, եթե այո տրեք լայք, բաժանորդակրվեք իմ ալիքին և կոմենտներում կրեք թե որ DIY-ը ձեզ ավելի դուր եկավ։ Այսօրվա համար այսքանը, գնանք շուտով։